10:30 նախատեսված է հանդիպում կառավարության անդամների, մարզպետների, կքննարկենք հարցը ու ըստ դրա համապատասխան Պարոն մարզպետին փոխանցել, որ հանրությունը ունի պահանջ եւ Ես մենք այդ սպասում ամեն ենք ինչը փոխանցել եմ։ Մարզպետին մենք սպասում ենք այստեղ։ Մենք որևէ տեղ չենք Ես ամեն ինչ փոխանցել եմ։ Որտեղ է տեղի ունենալու հանդիպումը եւ օրինակ ինչու մինչեւ այս մարզպետի գլխավորությամբ չի կազմակերպվել հավաք Մարզպետի գլխավորությամբ միշտ կազմակերպվել է քննարկումները, եղել են տեսակետները։ Հիմա պետք է հանձնախումբ ձևավորվի, որ կարողանանք գալ հարցի լուծումը Բայց երեկ կառավարությունում հանդիպում է եղել եւ մինչեւ այդ էլ Ես կառավարություն հանդիպում եղել եւ Տեսեք, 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 պատասխանը որ քննարկումները միշտ քննարկման փուլը կա, քննարկման դուռը միշտ բաց է, իրանք կառավարություն պատրաստական քննարկումները շարունակելու։ Եթե կա քննարկման փուլ, կա քննարկման եզր, ուրեմն քննարկման եզրերը պետք է լինեն մինչև այդ քննարկումները սպառվեն։ Որովհետև ճանապարհ տալը դա վերջնական այն քայլն է, երբ որ լուծում չկա։ Բայց քանի որ լուծումը կա, կառավարությունը դեմ չի քննարկումները շարունակելու ու օրենքի սահմաններում լուծումներ գտնելու, հետևաբար պետք է շարունակել քննարկումները։ Եթե դուք երեկ տայիք այդ մարդկանց պատասխանը հարցի, ոչ թե հիմա փակել են փողոցը, երևի այսօր նաև կառավարության նիստ է, քանի որ նախատեսված, մարզպետը հնարավորություն չի ունենալու անցնելով ճանապարհը, դրա համար հիմա Տեսեք, ուրեմն մեր տրանսպորտային միջոցը այսօր աշխատում է, խնդիրը այդպես խզված չի տրանսպորտային, նոր օպերատորն էլ դեռևս չի սպասարկում տարածքը։ Հիմա պետք է այսօր 10:30 հանդիպումը կայանա, գնանք հանձնախմբով խոսենք, ժողովրդի հետ խոսենք։ Մարզպետը գա այստեղ, որովհետև Այդ հարցերը քննարկվում է, այդ հարցերը քննարկվում է կոնկրետ հանգիստ միջավայրում, բնակչությունից կազմված հանձնախմբի շրջանում, որտեղ դա սոցիալական խնդիր է։ Դա սոցիալական խնդիր է, իր մեջ պարունակում է պայմանագրային պարտավորություններ, օրենքի կիրառություն, դա պետք է լինի կոնկրետ, կառուցողական, առանց ավելնոց ինչ-որ խոսակցություններ, պետք է սառը նստել, խոսել, լուծել այդ խնդիրը։ Ղազախցիները բողոքում են Պռոշյանի բնակիչների հետ միասին, ինչու նրանց հարցին այսպես լուծում տրվեց։ Ես չգիտեմ Պռոշյանի հարցին ինչքանով է լուծում տրված։ Ըստ էության այդ երկու հարցը իրար հետ միաձուլված է, Ղազախի եւ Պռոշյանի հարցերը չեն կարող իրարից առանձին դարձնել, որտեղ խնդիրը միաձուլված է։ Չեմ, ներկա չեմ եղել երեկվա քննարկմանը, չեմ կարող ասեմ ոնց է ընթացել քննարկումը, ինչ ճանապարհով է ընթացել, բայց դե ամեն դեպքում, քանի որ հիմա կա դիսկուսիի հնարավորություն, պետք է իրականացնել։ Մի հատ ֆիքսենք, հա, փաստորեն այս իշխանությունները վախենում են ընդդիմանալուց եւ այն բնակիչները, ովքեր որ ընդդիմանում են նրանց նկատմամբ, իրենք այդ հարցը լուծում են, իսկ ովքեր որ չեն ընդդիմանում, բացասական պատասխան են։ Տեսեք, ընդդիմանալու կամ չընդդիմանալու խնդիր չկա, այստեղ կա սոցիալական խնդիր ու իշխանությունների վախերի մասին ես չեմ կարող հիմա այստեղ ներկայացնեմ, ինչից են վախենում կամ ինչից չեն վախենում։ Ամեն դեպքում կա բողոք, կա ժողովրդի բողոքի ձայն, իշխանությունների կողմից այդ ձայնը լսվել է, հիմա կայացվել է հանդիպման հնարավորություն կա, գնանք հանդիպենք ու քննարկումները շարունակենք այս հարցի շուրջ։ Ինչքանով է իրատեսական, ինչքանով է դրական պատասխան լինելու այսօրվա հանդիպումից հետո։ Իրատեսական այնքանով է, որ կա հնարավորություններ տրանսպորտային միջոցների երթևեկը անխափան կազմակերպելու, ընդամենը դա պետք է լինի քննարկում շահած պայմանագիր կնքած տրանսպորտային ընկերության հետ կոնկրետ բարձրացրած հարցերի շուրջ, կա կազմված հարցերի շարք, Այդ հարցերի շուրջ պետք է ընդամենը քննարկվի, ստեղ ոչ մի։ Բնակիչների համար, որոնց մեծ մասը սանձազերծ են աշխատողները եւ ի վիճակի չեն Ճիշտն ասած, չգիտեմ այդ խնդիրներ դե միշտ էլ առաջանում են, այս փոփոխությունների ժամանակ խնդիրներ միշտ էլ առաջանում են, բայց դե խնդիրները լուծվող են, չեմ կարծում, որ խնդիրները անլուծելի են, էլի, այդ հարցը չի, որ Նայիրի խոշորացված համայնքի ավագանու անդամ։ Սոցիալ-դեմոկրատական հնչակյան կուսակցություն։ Արման Աբրահամյան։